Երևանում վերջին տարիներին շինարարական բումը շարունակվում է։ Նորակառույց շենքեր, բազմաբնակարան թաղամասեր և բնակելի համալիրներ։ Այս ամենը դարձել են քաղաքի աճի և զարգացման տեսանելի նշանները։ Միայն վերջին 3 տարիներին մայրաքաղաքում ավելացել է ավելի քան 100 նոր բազմաբնակարան շենք, իսկ 2024 թվականին կառուցապատման ծավալը գերազանցել է 1 միլիոն քառակուսի մետր բնակելի մակերեսը։ Չնայած հասարակական որոշ շրջանակներում հնչող մտահոգություններին, ոլորտը շարունակում է աճել, և բնակարաններ նորակառույցներում գնում են ինչպես տեղի բնակիչները, այնպես էլ Սփյուռքի ներկայացուցիչները։ Հաջողված նախագծերից մեկը Գյուրջան Կասկադ բնակելի թաղամասն է, որն արդեն իսկ գրավել է շուկայի ուշադրությունը։ Վաճառքի ցուցանիշները վկայում են՝ բնակիչներն ընտրում են բարձր որակ և հարմարավետ պայմաններ։ Մասնագետները նշում են՝ թաղամասի գրավչությունը պայմանավորված է մի շարք կարևոր հատկանիշներով՝ բարձրորակ շինարարություն, եվրոպական ստանդարտներին համապատասխան, մշակված բակային ենթակառուցվածք, խաղահրապարակներ, մարզասարքեր, բացօթյա լողավազան և ընտանի կենդանիների համար նախատեսված գոտիներ։ Էներգոարդյունավետության A++ դաս, ավելի քիչ ծախս, ավելի խելացի տուն և, իհարկե, ճկուն ու շահավետ վաճառքի պայմաններ, ներառյալ կանխավճարի տարբերակներ ու անհատականացված ֆինանսավորում։ Գյուրջան Կասկադը կառուցվում է Երևանի Նոր Նորք վարչական շրջանում, որտեղ վերջին տարիներին նկատվում է բնակելի պահանջարկի կայուն աճ։ Կառուցապատող ընկերության ներկայացուցիչները նշում են՝ այս թաղամասը ոչ միայն բնակարանների մի համալիր է, այլ նոր կենսակերպի առաջարկ, որտեղ կարևոր են թե որակը, թե միջավայրը և թե ապագայի նկատմամբ վստահությունը։